2024 թվականի սեպտեմբերի 16-ին օպերատիվ տվյալներ են ստացվել, որ Եղարքունիքի մարզի Սևան քաղաքի բնակչին եւ նրա կնոջը պատկանող նույն քաղաքում գտնվող բնակարանից նախապատրաստվում է առանձնապես խոշոր չափերով շուրջ 77 միլիոնից 116 միլիոն ՀՀ դրամ արժողությամբ ոսկյա զարդերի եւ այլ թանկարժեք իրերի հափշտակություն։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ծառայողների կողմից համակարգված եւ պրոֆեսիոնալ գործողությունների շնորհիվ ստացված օպերատիվ տվյալներն իրացնելու արդյունքում ենթադրյալ հանցագործությունը կանխվել է։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Գեղարքունիքի մարզային քնչական վարչության Սևանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախաքննության ընթացքում Սևանի քնչական բաժնի եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համակարգված գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ մի խումբ անձինք համաձայնության գալով մտադրվել են խմբի կազմում իրականացնել Սևան քաղաքի վերոհիշյալ բնակիչներին պատկանող բնակարանից առանձնապես խոշոր չափերով հափշտակություն, որն իրագործելու համար ստեղծել են հանցավոր կազմակերպություն, կայուն խումբ, դրա կազմում ընդգրկելով նաև այլ անձանց։ Հանցավոր խմբի կազմակերպիչները մանրամասն պլանավորել են խմբի գործողությունները, օրեր առաջ կատարել են տուժողների բնակարանի ու հարակից տեղանքի ուսումնասիրություն, այդ թվում մշակել են նշված տարածքի անցուդարձը հսկելու և իրենց քողարկելու, հանցանքը կատարելու համար բնակարանի ապօրինի մուտք գործելու և այնտեղից հեռանալու հնարավոր աննկատ ուղիների վերաբերյալ ծրագրեր։ Սակայն չեն կարողացել սկսել բնակարան ապօրինի մուտք գործելով առանձնապես խոշոր չափերով գույքի բացահայտ հափշտակությունը, քանի որ հանցագործության նախապատրաստության ընթացքում բացահայտվել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից։ Ձերկբերված փաստերի հիման վրա երկու անձի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել։ Որոշումը կայացվել դատարան ներկայացնելու համար ձերբակալել նրանց։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում խմբի անդամներից երկուսը հայտնաբերվել, ձերբակալվել և ներկայացվել են վարույթն իրականացնող մարմնին։ Նրանց մեղադրանքներ են ներկայացվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 318-րդ հոդվացի առաջին մասով և 43-253-րդ հոդվացի երրորդ մասի առաջին, երկրորդ և չորրորդ կետերով։ Միջնորդություններ են ներկայացվել դատարան հիշյալ անձանց նկատմամբ որպես խափանման միջոց կալանք կիրառելու վերաբերյալ, որոնք բավարարվել են։ Նախաքննության ընթացքում բնակարաններում և ավտոմեքենայում կատարված խուզարկություններով հայտնաբերվել են քննության համար հետաքրքրություն ներկայացնող առարկաներ, օդաչնշի ճատրճանակ, դանակ, խոշոր չափերի տարբեր տեսակի թմրամիջոցներ և հոգեմետ նյութեր, որոնց վերաբերյալ նշանակվել են փորձաքննություններ, ինչպես նաև հայտնաբերվել է Սևան քաղաքի քարտեզը։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են միջոցառումներ, հանցավոր կազմակերպության մյուս անդամներին հայտնաբերելու և վարույթն իրականացնող մարմնին ներկայացնելու ուղղությամբ։ Ծանոցում հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։